Evi. Oran ne orada bekliyor? E sok dar velen diye, sata pap velen diye, sin kolse ni ama ki mara ki ama. Bu tabi çoğu bir dur, bu resmanı da dayı. Şahane bize de seviyoruz. Alacağız. Gayet sen yeri bu okey. Ami çapes ve kalbim zevki serrafosu. Ve basmen mezet petke kalse, sartıme bu ve dur, ve pekan zese kalsenem, bu meteorok varçutan aşağıdak izlere, mümkün verime meteorok varçutsun. Şamı gerek hansıkes mekelerin geçerek varçutsunum. Mek bor ilan pahalet anorinakan ins varçutsunum. Spadnalikterov, cetzelov, ilan hayoyanknerov. Bor kırnayın mesa akkolet, kırnayın borat mezit pekha, bortas en tüz mutlere borat o menkel uzun. Yapıkız katolunayın pekernas ins kınişlerine. Dikpel borestan mükeroç anına. Ոնց իրանք եք ուզել ծուցումք է, թերվի նենց է ուզեցել ու կերվելա։ Չէ ձրա, խնդրում եմ հայտնել, դուք դուբայում ծանոտներ, բարեկամներ, ընկերուհիներ ունեցել եք այո, ովքեր եք։ Անուն, որի ես քուր եմ ասում, քուր է նասուկիրը։ Ով անուն, ինչով ասպավել ու կարկավոր եք իմ անուն։ Հարը, իզնես, հա, մարդանավաճարներ եք է եկ շպունի։ Եմինային ճանանչել եմ, Պերիկնասի շատ մուտիկ ընկերուհին էր, հետո երբ ես Պերիկնաս հետ կապեր չունեին, թե դիվ էր հետաքրքրում էր Պերիկնասը, որտեղ որ միասին գնան Թուրքիան, ես այդ ժամանակաշրջանը մեր տան մեր չեմ ճանաչել, շատ մոտիկ հարաբերություններ դուք երել այլ հայտել եք, դե հետ նազել որտել այլ չէ։ Ես ասել եմ, ես տեղեկություն չունեմ իրավորության մասին։ Ինձ իրար անում չէ։ Ինձ լավ գիտի, որ մենք իրար հետ վատ հարաբերությունների մեջ են գրել։ Լավ, իսկ երել այն դուք աշխատանք առաջարկել եք, թե ոչ։ Ես իրան ինքը ինձ հրավիրել է իր անցտում, ծնունդի, ես գնացել եմ, հետո ծնունդից հետո մենք նստել ենք իր ընտանիքով, խոսակցության մեջ ես ասել եմ, ինք ասել ուզում եմ գնամ, պարկերի մեջ եմ, տոկոսների մեջ եմ, եթե հնարավոր օգնես գնամ, ասել եմ կզանգ եմ քրոջս կգնամ, քուր ասելով ես անոյին եմ նկատի ունեցել, որովհետև իրան մոտել եմ անոյին, ասել քուրս անս ոնց ես, ինչ կա, ինչ չկա, ինչ գիտեմ ինքը։ Անոն ձեզ նախկինում ասել է, որ ինքը աշխատանք ունի և կարող է, եթե մարդ ուղարկեք աշխատանք Դե ես անոյի հետը խոսացի, ասա ուղարկի թող կա, եթե աշխատ ինքը համաձայնա աշխատելու։ Ինչ պետք է աշխատեր։ Ինքը գիտեր, պրոֆեսիոնալ մարմնավաճառ է, ինչ պետք է գնա ընդ աշխատել։ Այսինքն դուք ուղարկում եք, որպեսզի նա անոյի մոտ ձեր ասած ամեն։ Հա դե ինքն ասել ես մինակ հետ գործ կարամ ամեն։ Ինքը ուրիշ ոչ չէ կարան, իր առաջարկն ա եղել, ես եմ համաձայն պետք։ Իսկ դուք Ելենային Ռուսաստանի դաշնություն ուղարկելու առաջարկություն արել եք, թե ոչ։ Ոչ։ Ես միակ ասել եմ, որ իմ ընտանիքից լսել եմ, որ Հերիկնազը Ռուսաստանում է։ Իրականում ես իմ ընտանիքից եմ լսել, ասենք եթե տան մեջ խոսակցություն անելու, ես այդ ժամանակ լսել եմ, որ ինքը Ռուսաստանում է։ Ձեր տվյալներով, ձեր ընտանիքի անդամների տեղեկությամբ Ռուսաստանում է, իսկ ինչով է զբաղվում չեմ ման, չեմ հարցրել, ինչ հետաք։ Հա, Ելենային դուք ուղարկեցիք, ու բայց անոյին, անոյին, անոյին միջոցով։ Այո։ Կարող եք պատմել, թե ոնց է կարելի։ Ելենային ես ճիշտ ասած, ինքասով ես մի քիչ ստեղ պարկեր ունեմ, որը որտեղի խաղեմ, որ գնամ իմ ոսկեղենը, ես կարելի դրել եմ տոկոսի տակով, եկալել եմ Բերել եմ 300 դոլար, տվել եմ Ելենային, որ իր պարքերը հոգա, մնացած ծախսերը իր ճանապարհ ծախսով հոգացել է անը։ Ելենային ճանապարհն էի, իր մայրիկը զանգեց, որ Ելենան հետ է գալիս, ես զանգահարեցի անուն, ասեցի անուն, եկել եմ, բախյա Ելենան հետ գալիս, ասեմ նա ինքը առաջարկել է, որ պետք է խմի, խմած ժամանակում զգա աշխատանքի, հետո գնա մենա է ուզում, Երկրորդեր իր տեսքը չի համապատասխանում մեզ, մենք իրան ասել ենք, որ չես կարում։ Նա ասում է ինքը խնդրել է, որ դաժե մի ամիս մնա աշխատի, գոնե փողով եկա, մենք չենք կարող իրան, բայց ինքը
հեռակոլարի չապով ու մեկ հեռախոսին ասկողմից նվեր տվել են, ճանապարհ են Ելենային։